Բարև ձեզ։ Այսօր ես կպատմեմ իմ ճամփորդության մասին։ Մինչև աշնանային արձակուրդները մենք մեր դասարանի ընկերների հետ գնացինք Ապարանի ջրամբար։ Մենք գնացինք այնտեղ լիճը տեսանք ու այնտեղ մենք իմ ընկերների հետ խաղացինք Տաթևի, Տիգրանի, Հովհաննեսի ու Լիլիների ու Նանեի հետ ու այնտեղ շատ հավես էր, անպայման դուք եք կգնաք։ Ես Իսկ եղանակն ինչպիսին էր Ապարանի ջրամբարում։ Լավ, այնտեղ արև էր, այնտեղ շոգ էր, բայց այնտեղ հավես էր։ Գեղեցիկ էր աշունը։ Շատ։ Հետո Այնտեղ ինչ արեցիք։ Գնացինք անտառ, ես հավաքեցի մի քանի կոներ, հեսա։ Բա ինչ տեսար։ Էլ ինչ տեսար։ Ճպուռ տեսա, մրջյուն տեսա, լիքը տարբեր բզեզ։ Այնտեղ նաև, որ մենք հետ էինք գալիս, քամի էր եղանակին։ Մենք անտառից հետո մի քիչ ջուր խմեցինք ու շարունակեցինք մեր ճամփեն։ Մենք գնացինք մի քիչ նստեցինք ու կերանք ու էլի շարունակեցինք մեր ճամփեն։ Քայլեցիք անտառով, հա։ Այնտեղ լիքը եղևնի կար անտառում։ Կանաչ, ու այնտեղ լիքը ծառ կար տարբեր գույնի տերևներով։ Կարմիր, կանաչ, դեղին, նարնջագույն։ Խորհուրդ կտաս, որ ուրիշներն էլ գնան։ Հա, այնտեղ շատ հավես է։ Իրենց հետ ինչ վերցնեն։ Ջուր, բայց որ իրանք կում-կում խմեն, որտեւ կարող է իրանք շատ քայլեն ու իրանց հետ վերցնեն ինչ-որ քաղցր բան, կամ էլ վարունգ, կամ էլ ինչ-որ բրդուճ։ Լավ, դե հաջողություն, ձեր հետ Աստղիկ Բլեյանն էր։